Բաթումիում երազանքների քաղաք կոչվող բնակելի մասնաճյուղում սկսվում է նոր բնակարանների կառուցման աշխատանքները։ Հիմքի դրմանը մասնակցեցին նաև մեր երկրի վարչապետ Գյորգի Գախարյան, Աջարյայի նախագահ Թողնիկե Ռիժվաձեն։ Հիմնակարի տեղադրումը խորհրդանշական էր, իրականացրեցին այն երազանքի քաղաքում ապրող երեխաները։ Շինաշխատանքներն իրականացնում է ԴԱԳ ընկերությունը, համաձայնագիրը ստորագրվել է ընկերության և Աջարյայի ֆինանսների և էկոնոմիկայի նախարարության միջև փետրվարի 13-ին։ Աշխատանքների արժեքը կազմում է ավելի քան 38 միլիոն լարի։ Ըստ պայմանագրի պետք է կառուցվեն 3 շենքեր։ Շինարարությունը կավարտվի 2021 թվականին։